Ռումինիայի նախագահի դուստրը, Իտալիայի վերջին թագավորի թոռը, Նոբելյան մրցանակի դափնեկիրը, ահա Եվրոպական Պարլամենտի այս տարվա թեկնածուների ոչ ամբողջական ցանկը։ Այս անգամ Եվրախորհրդարանի 785 տեղերը բաշխվեցին 7 խմբերի, ինչպես նաև անկախ պատգամավորների միջև։ Ամենահայտնի խմբերն են քրիստոնյա դեմոկրատները, լիբերալները, սոցիալիստները, կանաչները։ Ընտրողների ակտիվությունը փոքր է, ակնկալիքը մեծ։ Որն է ընտանիքը և աշխատանքը պահելու բանաձևը։ Որտեղ ենք ներդնելու մեր գումարները։ Ո՞վ է պաշտպանելու մեզ գլոբալ տաքացումից։ Ինչպիսին են լինելու Եվրոպայի սահմաններն ապագայում։ Այս հարցերի պատասխանները պետք է գտնի նոր ընտիր Եվրախորհրդարանը։ Բացահայտենք Եվրոպան։